دايره خصنا هذا شنو صار الماتس انت الكريس لينا السيبنا اللي نقول لك عاد ما تعرف تجيب لا ارسنت كيسات سنتيمتر تخلوني رجع عظم راس فاي ميا تشمت كوفن ريكو سيتسلون انك ريكو سيتسلتا ها نيفوريت خلو ورا وزمس مالادس تغانين ها մեկ կրակ ավառում, մեկ կոֆե ադնում։ Մեկ ֆոտոսեսիա է անում թե։ Բայ, լասում է։ Մարդ չկա։ Ու դա կոֆե դնողը։ Էդգարը։ Ջուրն եմ տախացնում։ Հեսա։ Էդի պես կմնաս այսօր դեպի փոխտուզած։ لازم لاوا لينو որ ընկերները համեր աշխեն լինում լավ չի դարձած ես մեծ քարեր եթե լինի երկու հատ